Այս ֆիլմը աստվածաշնչյան պատմությունների վերամշակում է։ Զգուշացում, ֆիլմում առկա են բռնության տեսարաններ։ Աստվածաշունչը։ Մարդիկ պատրաստ են։ Պատրաստ են։ Որտեղ է Սամուելը։ Նա պետք է այստեղ լիներ։ Մենք պետք է հարձակումից առաջ զոհաբերություն ունենք։ Մենք էլ չենք կարող սպասել։ Սավուխ, թող աստվածների քեզ։ Սամուել, որտեղ էիր։ Մենք 7 օր սպասում ենք, 7 օր։ Իմ մարդիկ փախչում են։ Ուրեմն թագավորիր ու քահանայի գործն ինձ թող։ Քո կարծիքով Աստված քո զոհաբերությունը իմից ավելի է գնահատում։ Սամուել, սպանիր բոլորին ու ամեն ինչ, Աստված ասում է քեզ։ Աստված ինձ հետ է։ Սեփական թշնամուն զոհաբերելու փոխարեն Սավուղը թույլ տվեց իր մարդկանց իրենց պահել թալանը։ Դու մի առաջադրանք ունեիր, ասա մի պարզ հրաման, ոչնչացնել ամեն ինչ։ Մենք հետևել ենք նրա հրամաններին։ Ուրեմն այս ինչ այծերի ձայն եմ լսում։ Ինչու են կովերը բառաչում, գառները մայում, միթե մերելները ձայն են հանում։ Եվ վերջապես, ով է այս հեթանոց արքան։ Նրան հետո մահապատժիք ենթարկենք։ Երբ Աստված հրամայում է խնայել, պետք է խնայել։ Երբ ասում է սպանել… Սամուել, դու մեր մարգարեն ես, բայց ես եմ քո արքան։ Այն ինչ տերը տալիս է, կարող է նաև վերցնել։ Դրանք Աստծո խոսքեր են, թե քո ժառանգները կարող էին իշխել հազարամյակներ։ Բայց այսօր Աստված լքեց քեզ։ Էլի Աստվածային խոսքեր կան։ Աստված խլեց քեզնից քո զորությունը։ Նա իր սրտին հաճո մեկին է ուզում։ Ինձ գինի տուր։ Հիմա։ Լսեցիր, հարագացրո։ Այո, հենց հիմա։ Հնարավոր է ես շտապել եմ։ Պետք է ներողություն խնդրեմ Սամուելից։ Ինձ մոտ բեր Սամուելին։ Նա գնացել է։ Գնացել է։ Սամուել! Տեր, ես կարծում էի, որ ծառայում եմ քեզ, կռվելով մեր հայրենիքի համար, կառուցելով մեր թագավորությունը։ Երիտասարդ,
Անունդ ի՞նչ է։ Դավիթ, պարոն։ Իմ անունը Դավիթ է։ Իր մարդկանց հաջողանալու պատճառով Սավուղն արժանացավ Աստծո դժգոհությանը։ Ու Աստված հանձնարարեց իր մարգարե Սամուելին նոր արքա գտնել։ Դավիթ Բեքհեմցի, ես ոցում եմ քեզ որպես Իսրայելի հաջորդ արքա Սավուղի մահից հետո։ Հայրիկ, ինչ է եղել։ Ասա, ինչ է եղել։ Ամեն ինչ լավ է։ Մենք մեծ հաղթանակ ենք տարել։ Ինձ հանգիստ է պետք։ Ընդամենը քնել։ Աստված, ներիր քո ծառային։ Ժամանակի ընթացքում Դավիթը դարձավ Սավուղի արքունական սպասավորը, ապագա թագավորը։ Ավետյաց երկիրը պահելու համար իսրայելցիները պետք է հաղթեին հրեշտացիներին, բայց Սավուղ արքան կորցրել էր Աստծո օրհնությունը։ Ու հիմա պետք է բախվեր փղշտացիների ամենահզոր մարտիկի Գողիաթի հետ։ Ով կմենա մարտի ինձ հետ։ Իսրայելցիներ, եթե դուք հաղթեք, փղշտացիները ձեր ստրուկը կդառնան։ Եթե ես հաղթեմ, դուք մեր ստրուկը կդառնաք։ Ինչ-որ մեկը պետք է ընդունի մարտահրավերը։ Դու չէ, Հովնաթան, նրան հաղթողը հարուստ մարդ կդառնա։ Իսրայելում մի մարդիկ չկա։ Աստծո մարդկանց մեջ գոնե մեկը չկա։ Ես կգնամ։ Դավիթ, դու զինվոր չես, դու հովիվ ես։ Հա, հովիվ եմ։ Ինչպես ես իմ ոչխարներին, այնպես էլ Աստված ինձ կպաշտպանի։ Որտեղ է ձեր հավատը։ Որտեղ է ձեր Աստվածը։ Ես կսպանեմ նրան։ Սա քեզ պետք կգա։ Առանց դրա ավելի հարմար է։ Չնայած ես քայլում եմ մահվան արահետով, չեմ վախենա չարից։ Քանի որ դու ինձ հետ ես, քո գավազանն ու ցուպը մխիթարում են ինձ։ Դու օծել ես իմ գլուխը, իմ բաժակը լի է, քո բարությունն ու ողորմածությունը ինձ հետ կլինեն ամբողջ կյանքիս ընթացքում, մինչև վերջ։ Իսրայելը գտավ իր մարդիկին։ Մի վատնիր ժամանակս, փոքրիկ, դու չափազանց երիտասարդ ես, որ մեռնես։ Ես կկռվեմ քեզ հետ։ Yeah!
Նա կարողացավ։ Նա կարողացավ։ Ստերկացրեք նրանց։ Դավիթ, ով վիտեսքով իմ գայլ, դու պրկեցիր իմ թակավորությունը, իմ հովի վրազմիկ։ Արինց էտ եղբայր։ Դավիթը միացավ զավուղի զորքին, ու տասնամյակներ շարունակ կրվեց բղշտացիների դեմ։ Նա դարձավ ռազմիկ, առաջնորդ, հերոս։ Լսում ես, Հայրիկ։ Լսում եմ։ Դավիթ! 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 Դու սպանել ես! Դավիթ! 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 Ներժանի ես սրան։ Հետո էլ իմ թագը կուզի։ Աչքերս արյուն է լեցված, գլուխս վիրավոր էր։ Ինձ թված դու կընկնես ձիուց։ Ես ընկա ձիուց վրայից ու կարծում եմ սպանեցի այն մեկին, ում վրա ընկա։ Ահ, Հովնաթան։ Բայց հենց վեր կացա, դիմացս երկուսն էլ հայտնվեցին։ Դավիթ։ Արի այստեղ։ Այսպիսով դու մեր հաղթողն ես, դու հազարավոր թշնամիներ ես սպանել։ Տասնյակ հազարավոր։ Իհարկե, տասնյակ հազարավոր։ Մեր ժողովուրդը շատ շնորհակալ է քեզ։ Աստված օրհնել է մեզ։ Ես ուզում եմ պարգևատրել քեզ։ Ուզում եմ քեզ կնության տալ աղջկաս, մեղքողին։ Հայրիկ… Ինձ համար դա մեծ պատիվ է, արքա։ Դավիթ, հիմա մենք եղբայրներ ենք։ Բայց 100 մեռած փղշտացիների դիմաց… Ինչ կասես… Քոթրից ընկած 100 մեռած փղշտացիներ։ Հայրիկ, նա բավականաչափ չվտանգել կյանքը։ Իսկ եթե նա չվերադառնա։ Ես կվերադառնամ։ Աստծո կամոք։ Դու նրան եղբորպես ես սիրում, չէ? Այո։ Անկասկած ինչպես Աբելն էր սիրում Կայենին։ Նա մեր գահն է ուզում։ Դու չես տեսնում։ Չէ։ Նա երկուսիս էլ հավատարիմ է։ Հիմարություն։ Դավիթը վերադարձել է։ Thank you.
համեստ նվերներ արքային։ Ու նաև սա, որպես հավաստում ձեր պայմանի։ Հարյուր հոգուց? 200 Աստված ինձ հետ էր։ Մեղքող։ Հերացեք, բոլորդ էլ, դուրս կորեք! Հայրիկ, այդ ինչ դևեր ենք ես իշխում, առանց նրա մենք բոլորս ստրուկներ կլինեինք, իսկ դու արքաչեր լինի։ Իսկ նրա հետ դու երբեք արքաչես լինի։ Ձեր հայրը արքան ուզում է տեսնել Դավիթին։ Նա չի կարող, նա իրեն լավ չի զգում։ Լավ չի զգում։ Ասում ես հիվանդ է։ Հիմա կտեսնենք, հիմա կտեսնենք, հիմա կերևա։ Թողեք։ Դավիթ։ Դավիթ։ Դու օգնել ես նրան, որ փախչի։ Դու գերադասում ես թագուհի լինելը, սեփական հորը թագավոր տեսնելուց, դու դավաճանել ես եղբայրին։ Պետք չէ հանգստացիր։ Թող, ուրեմն անգամ իմ երեխաներն են իմ դեմ։ Դավիթ, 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 ուր էլ լինես, ես կգտնեմ քեզ։ Սավուղը արքա էր դարձել, որ միավորի իսրայելցիներին ու քշի փղշտացիներին ավետյաց երկրից։ Բայց այժմ նա տարվել էր Դավիթին ոչնչացնելու մոլուցքով։ Քահանաներ, ձեր արքան ուզում է խոսել ձեզ հետ։ Դուրս եկեք! Դուրս եկեք, արքան ձեզ է ուզում տեսնել։ Դավիթն այստեղ է եղել, չէ՞։ Դու կապաստան եք տվել նրան։ Սա սոտունն է։ Մենք կապաստան ենք տալիս նրա բոլոր մարդկանց։ Սպանեք նրան։ Ասացի, սպանեք նրան։ Սպանեք բոլորին։ Ես հավատարմորեն ծառայել եմ քեզ, Տեր։ Այնքան հավատարիմ, որքան կարող է մարդը, եւ այնուամենայնիվ պարզվում է, որ դա բավական չէր։ Աստված ինձ հետ է։ Տեր։ Լսում ես քո ծառային։
Արքա։ Դավիթ, ինչու ես ինձ հետևում, ես վատ բան չեմ արել։ Ես կարող էի սպանել քեզ։ Քո կյանքն իմ ձեռքերում էր։ Ուրեմն ինչու չսպանեցիր։ Միայն Տերը կարող է վրեժ լուծել քեզնից։ Քո չար գործերի համար, այնպես որ իմ ձեռքը երբեք չի դիպչի քեզ։ Երբեք։ Ու Աստված կպարգևատրի քեզ դարձնելով արքա։ Դու ես իմ արքան։ Ու երբ ստանաս իմ թագը, դու չես սպանի իմ ժառանգներին ու ջնջես արունս։ Չէ։ Երթվում եմ։ Չէ։ Ուրեմն արի։ Արի։ Մենք տուն կգնանք միասին։ Ինչու չսպանեցիր նրան, երբ հնարավորություն ունեիր։ Որովհետև նա օտյալ է։ Միայն Աստված կարող է որոշել նրա ճակատագիրը։ Հայրիկ! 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 Փղշտացիների բանակը մոտակը հովտում է։ Գիլբոայի մոտ։ Հովրաթան, Դավիթը շատ մոտ է։ Մոռացիր Դավիթին, դու պետք է պաշտպանես քո թագավորությունը, դա քո պարտքն է։ Լավ, մենք պետք է պատրաստվենք մարտի։ Ասա մարդկանց, որ գնում ենք Գիլբոա, շարժվում ենք լուսաբացին։ Հիմա ինչ ենք անելու։ Հետևեք ինձ։ Ինչ, շարժվիր, հիմար բաներ ես խոսում, ոչ ինչ էլ չկա, շարժվիր. Հանոն Իսրայելի. Իսրայելցիները! Yeah!
Իսրայել! Երուսաղեմն այժմ Դավթի քաղաքն է։ Իսրայելցիների ուժի նոր կենտրոնը, որտեղ պետք է պահվի Աստծո հետ նրանց կապի գերագույն խորհրդանիշը։ Ուխտի տապանակը! Քո կինը չափազանց լավն է քեզ համար։ Ճիշտ ես։ Արքա։ Արի, դեմ չես չէ, Ուրիա։ Ես եմ դեմ։ Հիմա Աստված իսկապես ինձ հետ է։ Արքա։ Օ՜, Մարգարե։ Նայիր, իմ տաճարը, տապանակի համար, տիրոջ համար, աշխարհը երբեք նման բան չի տեսել։ Անցյալ գիշեր տերը այցելել էր ինձ։ Նա գոհ է մեր աշխատանքից։ Տերն ինձ ասաց, որ Դավթի տունը հավերժ կառավարելու է Իսրայելը։ Մենք օրտնված ենք։ Քո որդին արքա կլինի։ Նա կկառուցի տաճարը։ Իմ տաճարը։ Աստծո տաճարը։ Աստծո տաճարը։ Մեր թագավորությունն անդմիշտ կլինի։ Շնորհակալություն, Նաթան։ Ինչպես եվ հրամայել էիք։ Թող մեզ։ Բերսաբե։ Արքա։ Դավիթ։ Ամուսնուցս լուրեր կան։ Չէ։ Նորություններ չկան, վստահ եմ, որ նա լավ է։ Չնայած բավականին հեռու է։ Կռվում է թշնամու դեմ։ Բայց դու չես գնացել նրա հետ։ Կարիք չկար։ Ուրիան այնտեղ էր, իմ գնալը պարտադիր չէր։ Ես հավատարիմ եմ ամուսնուս։ Իսկ քո արքային։ Սա ասխալ է։
ոչ ոք չի իմանա։ Բերսաբեն հղիացավ։ Աստծո ընտրյալ արքան խախտեց Աստծո պատվիրանները։ Ուրիա, ընկերս, բարի վերադարձ։ Դու կանչել էիր արքը։ Ինչպես է ընթանում պատերազմը։ Լավ, շատ լավ։ Իսկ քո զորապետը Հովաբը գոհ ես նրանից։ Գոհ եմ։ Իսկ քո զինվորներից գոհ ես։ Նրանք լավ են կռվում։ Գերազանց է։ Դե ինչ, մանդրամասները կարող ես առավոտյան պատմել, վստահ եմ, որ կարոտել ես կնոջդ։ Ես չեմ կարող կնոջս մոտ գնալ։ Իհարկե կարող ես։ Երբ իմ ընկերները քնում են բաց երկնքի տակ և մարտնչում են թշնամու դեմ, սա սրբազան պատերազմ է։ Ինչպես կարող եմ ես տուն վերադառնալ ու գիշերը կնոջս հետ անցկացնել։ Դու արժան ես հիացմունքի, Ուրիա, որպես ընկեր ասեմ, ով է իմանալու։ Ես կիմանամ։ Ճիշտ ես։ Արի գնանք խմենք։ Գինի բերեք։ Դավիթը չկարողացավ համոզել Ուրիային, որ գիշերը Բերսաբեի հետ անցկացնի, և իր դավաճանությունը թաքցնելու ուրիշ միջոց գտավ։ Զորապետ Հովաբ, հրամայում եմ, որ Ուրիային ուղարկես մարտի ամենաթշկետը և թողնես նրան այնտեղ, որ մեռնի։ Մենք շրայլորեն օրտնվել ենք։ Կարծում ես կարող ես թաքցնել արածներդ։ Դու ամեն ինչ խլեցիր Ուրիայից, նա արժան էր քո հարգանքին։ Ես հարգում էի նրան։ Իսկապես, դու խլեցիր նրա կնոջը, իսկ հետո կյանքը։ Կարծում ես Աստված այդ ամենը չի տեսնում։ Աստված խոսել է ինձ հետ։ Նա աղետ է բերելու քո տան վրա, քանի որ արհամարել ես տիրոջը։ Չէ։ Չէ։ Նա կխլի քո որդուն։ Կտեսնենք։ Վերցրու ամեն ինչ, դեր։ Բայց խնդրում եմ, խնայիր երեխայիս։ Ասա ինձ։ Ասա ինչ անեմ։ Սկզբում ամուսինս, իսկ հիմա որդիս։ Մենք անիծված ենք։ Բայց ես օտյալ եմ։ Աստված օրտնել է ինձ։ Արքան երբեք Աստծուց վերջը։ Դու պետք է կառավարեիր նրա անունից, ոչ թե քո։ Մեր վերջը եկել է։ Բոլորը կտեսնեն, որ Աստված լքել է մեզ։
Մարգարե։ Չնայած դու թույլ ես, բայց նա սիրում է քեզ, Դավիթ։ Դու առաջնորդել ես Աստծո ժողովրդին։ Մխիթարեք իրար։ Դուք ուրիշ որդի կունենաք։ Զգույշ եղիր Սողոմոն։ Թող խաղա։ Սա Աստծո տունն է։ Մի օր նա պետք է կառուցի այն։ Սողոմոնը կկառուցի Աստծո տաճարը, բայց ինչպես և իր հայրը, չի կարողանա ենթարկվել Աստծո պատվիրաններին։